քարոզչությունը այսպեսի մի օրինակով պետք է սկսենք։ Օրինակ 3 տարբեր մասնագիտությամբ մարդիկ հավաքվում են եւ սկսում են հետեւյալ հետարքել խնդիր վերլուծել։ Ուզում են տեսնել, թե իրենց մասնագիտությունից ըստ Աստվածաշնչի որ մեկն է առաջինը կիրառվել։ Եվ այդ ներկաներից մեկը surgeon էր, վիրաբույժ էր, ասեց ես վստահ եմ, որ Աստվածաշունչը որ կարդում ես, առաջի բանը, որ Աստվածաշնչի մեջ տեսնում ես, այդ վիրաբուժության կարգն էր, երբ Աստված Ադամի կողոսկրից առավ եւ Եվային ստեղծեց։ Նա վիրաբուժություն կատարեց, չէ՞, կողոսկրից առավ եւ մյուս ընկերը, որը մասնագիտությամբ ինժեներ էր, ասեց չէ, դու սխալվում ես, ես կարծում եմ, որ մինչև Ադամի նույնիսկ ստեղծելը դեռ ստեղծումը կար տիեզերքի եւ դա ինչ ստեղծում էր, ինժեներական ստեղծում էր։ Վստահ եմ, որ պետք չէ, որ ֆիզիկայի խոշոր մասնագետ լինես, որ իմանաս, որ այս ամբողջ տիեզերքը մենք մեր գիտությունը, մեր իմացությունը եւ նույնիսկ շատ մենք կարողանում ենք միայն այս արեգակնային համակարգությունը պատկերացնել, որը միլիոնավոր լույսային տարի տարածք ունի, միայն արեգակնային համակարգությունը, նման արեգակային համակարգության միլիոնավոր համակարգություններ կան այս տիեզերքի մեջ։ Եվ որպեսի Աստված ստեղծեր այս տիեզերքը այսպիսի գեղեցիկ հարմոնիայով, նա ստեղծեց օրենքներ, ուժեր, վանողական, ձգողական ուժը, մոլեկուլներ, ատոմներ եւ այդ բոլորի կառուցվածքի վրա սիրելիներս այս տիեզերքը ինչ անում գոյատևում է։ Մենք ապրում ենք երկիր մոլորակի վրա, ճաշակումը վայելում ենք արեգակը, լուսինը եւ այդ բոլորը։ Եվ ինժեներ ասեց, այդ բոլորի համար ինժենական միտք էր պետք եւ Հիսուսը, որ հոր մոտը բաներ, ճարտարապետ էր, բոլորը կառուցեց։ Եվ վերջապես երրորդ անձը մասնագիտությամբ քաղաքական գործիչ էր, politician, ասեց ինչ եք խոսում, եթե մենք այդ քաոսը որպես քաղաքական գործիչ չստեղծեինք, Ծննդոց առաջի գրքի համարի առաջի երկրորդ համարը ասում են երկինքն ու երկիր ինչ էր, խավարի մեջ էր ու անդորի վրա կախված էր այդ ամբողջ խավարը։ Ասում է քաղաքական գործիչ ասում է, եթե մենք այդ քաոսը չստեղծեինք, ոչինչ չէր լինի ձեր հաջորդ գործունեությունը։ Չգիտեմ ինչքանով հասկացաք, այսօր մեր քաղաքական գործիչները Ամերիկայում լինի, Հայաստանում լինի, ամենու լինի, իրենք իրենց ամենակալ ու ամենատեր են զգում։ Մտածում են, որովհետև ընտրվել են, ուրեմն ամեն իշխանություն իրանց տրված է։ Ամեն իշխանություն։ Պարոն Կալիֆոռնիայի նահանգապետ Նյուսոմը 2 շաբաթ առաջ նկարեցին, որ փակ տեղ, ռեստորանի ոչ փակ տեղում, ընկերների հետ նստած ուտել խմելուց ոչ մի մաս բան չկա, ու այդ նույն մարդը նույն օրը հայտարարում է, որ ինչ, որը պետք է բոլոր ռեստորանները փակվի։ Հասկանում եք։ Փարիսիցիության չափ ու սահման չկա, հատկապես քաղաքական գործիչների մեջ։ Եթե քաղաքական գործիչների տեսանկյունով նայենք, տեսնում եք մեր Հայաստան երկիրը, թեկուզ 3000-ից ավելի մղոն հեռու, բայց մեր սիրտը հոգին բաբախում է դեռ մեր հայրենիքի համար, հայ ենք, մեր ամբողջ գեները խոսում է, մեր սիրտը բաբախում է, եւ տեսնում ես, թե ինչպիսի քաոս են ստեղծել, քաոս, ու գիտես իմ սրտի ցավը ինչումն է, որը Հայաստանում հոգևորներ կան, որոնք պետք է Աստծո հոգով առաջնորդվեն, ընկած միանալով այդ ամբողին խելագարված ինչ են անում, քարկոծում են այսօրվա ներկա նախագահ Նիկոլին։ Նիկոլը բազում սխալներ է թույլ տվել, բայց ամենացավ ու տխուրը նա է, որ Նիկոլին բերում են համեմատում են առնետից ավելի ահավոր Ռոբերտ Քոչարյանի հետ։ Այդ տականքների տականքը ամբողջ երկիրը մասնատեց ու ծախեց ու այսօր իրեն իրավունք է վերապահում ելնի ու սկսի վերլուծականն անելու երկիրը ու ազգը ու ժողովուրդը ու մարդիկ դրանք երկուսը դնում են իրար կողքի։ Դուք հայոց պատմության մեջ երբևիցե տեսել եք, տեսակ այդ հաստավիզները, որոնք պետք է բանակում ծառայելուց լինեն ռազմաճակատում, ներս են մտել Նիկոլի ամբողջ ունեցվածքին չա մի քանի կտոր ժամացուց, դա էին կողանում։ Եթե այդքան տղամարդ էիր, ինչու բանակում չէիր, սպասում էր հրամանին։ Ինչ երկրի մասին է խոսք, երբ որ Նիկոլին քննադատում են, երբ որ ազգային ժողովի նախագահը գցում են ոտի տակ ու միջև մահ ծեծում են իրան։ Հաջորդ օրը գնացիր ձերբարակալցին, ում պետք գներ այդ ձերբակալումը։ Ներկա ժամանակ էր այդ մարդուն պաշտպանություն պետք։ Երկիր չկա։ Եվ երբ որ մարդիկ բողոքում ու տրտանջում են Նիկոլի գործունեությունը,
Սխան է շատ է թույլ տվել։ Բայց պետք է մեկ բան հասկանանք, որ նրա ձեռքին հնարավորությունները այնքան խեղճ ու սահմանապակա, որ համարյա թե բան չի կարողանում անի։ Եվ այդքան այդ ամբողջ եղածը սիրելիներս ով է ստեղծել։ Ռոբերտ Քոչարյանի նման առնետները քաոս են ստեղծել, որպես ինչ անեն, որպեսի շահեն ու նորեն թագավորեն, որտեղ քաոսի մեջ մարդիկ չեն կարողանում կողնորոշվեն, տրվում են զգացմունքների ու տրվում են սխալ որոշումների։ Երկու օր առաջ մի քանի բան էի կարդում կաթողիկե եկեղեցու մասին։ Կաթողիկե եկեղեցին գիտեք ոչ թե որպես քրիստոնեական կազմակերպություն, այլ աշխարհում բոլոր հոգևոր կազմակերպություններից ամենահարուստ կազմակերպությունն է։ Նրանց հարստությանը երևի չափ չկա։ Ես Forbes ամսագինն է սովորաբար, բայց որտեղ կազմակերպություն է ոչ թե անհատականություն, ու այս վերջերս մեր կաթոլիկների պապը մատնացույց էր արի իր կարդինալից 120-ը, 130-ը, վերջում մի 13 հատ նորեն կարդինալներ նշանակեց։ Մեկին մատնացույց էր արել, որը բանա, վերջի տարիներում մի քանի տասնյակ միլիոն գողացել է եւ ինչ արել, եւ որպես օգնություն charity, ինչ արել, ուղարկել է իր եղբոր գործնեությանը։ Հիմա ուզում են իրան գործից հեռացնել։ Ու կարդում ես նույն մարդու մասին, որ նույն պապը իրեն հանձնարարել է, որ սրանից 2 տարի առաջ $200 միլիոն գործնեություն կազմակերպեր Լոնդոնում ինչ-որ գնումներ աներ, շենքեր տարածներ։ Ու ես կարդում եմ ու ասում եմ, սա եկեղեցի է, թե սա բանա building management-ա։ Այսօր երկրներ կան, որ տառապում են սովից ու կորուստից, եւ սրանք $200 միլիոն ներդնում են անուն Լոնդոնում, որպեսզի շենքեր գնեն։ Այնպես որ մեկ-մեկ որ աշխարհում մարդիկ ասում են եկեղեցի ես գնում սուտա դա էլ է բիզնես, սա են առիթները, որը մի հատ մոզից, մի հատ այծից ամբողջ հոտի անուն ընկնում է։ Ու Քրիստոսը զգուշացրեց դեռ 2000 տարի առաջ, երբ որ նրան հարցում հարցրեցին ինչ, մենք պետք է տուրք տանք, ասես ցույց տվեք մետաղադրամը, երբ որ ցույց տվեցին ասավ ինչ ում պատկերն է մետաղադրամի վրա, ասին կայսրին, դա ասեց այն որ կայսրինը տվեք եւ այն որ ասոնը տվեք։ Եվ այսօր դժբախտաբար երբ որ եկեղեցի մի քանի 100 հոգուց անցնում է, էլ չեմ ասում մի քանի հազար հոգուց, այնտեղ ինչ է կուտակում, ոչ թե մարդիկ, այլ նաև դրամագլուխներ, ու Աստված մի արասե հերոպայի, որտեղ որ գումար կա, այնտեղ ինչ կա, այնտեղ քաոս կա, այնտեղ թշնամություն կա, այնտեղ իրարից ինչ անել, առանձնացնել ու տեսնել թե ով կարող է ավելի շատ մասը առնի ու տիրի ու իշխի ու թագավորի։ Ես փառք եմ ասում Տիրոջը, ոչ թե կասկածու փառք Աստծոյի իրավիճակ է ինձ մոտ, բայց փառք եմ ասում, որ Աստված այսպեսի պարզ ու հստակ մեզի պայմաններ է տվել, գալ մեկտեղ ու Տիրոջս պաշտամունք բերելու։ Ես դեմ չեմ մեծ եկեղեցիների, բայց հասկացեք, որ ինչքան հեշտ կարող է մարդը սկսի Քրիստոսով եւ ավարտի ինչով, մամոնայով։ Եվ երբ որ ես կաթոլիկ եկեղեցու գործնեությունների մասին էի կարդում, աշկս ընկավ այդ մարդու մասին կարդում, այ մարդ ասում եմ, մի հատ անծանոթ եթե այս գործնեությունը կարդա, ընդ չկարդա, որ այս խոսքը կատել ոչ մի եկեղեցի հոգևորություն, ծառայություն, օգնություն, Աֆրիկա, սով, տարած, ոչ մի բառ չկա։ Լոնդոնում տեղեր գնենք, որպեսզի հետո ծախենք 300 միլիոնով։ Սա էր Քրիստոսը, որի համար իր կյանքը տվեց, որպեսզի մենք դառնանք ավելի հարուստ կազմակերպություն, որպեսզի ինչ ապացուցենք այս աշխարհին, որ մենք ավելի հարուստ ենք իրենցից։ Քրիստոս մեռավ, որ ես հարստանամ, թե Քրիստոս իր կյանքը տվեց, որ ես ու շատ-շատենի դեպի փրկություն կանչեմ։ Քաղաքականությունը դարել է խեղկատակություն, եւ ամենամեծագույն խեղկատակության վկան մենք ինչ եղանք։ Երբ որ այսօր մենք կարդում ենք, որ 80 միլիոն մարդ Բայդենին ձայն է տվել։ Լավ, գիտեմ, բոլորս էլ գիտենք, ասենք 20 միլիոնը խաբեբայություն էր։
Ես մի բան մտածում եմ իմ մեջ 60 միլիոն մարդ այս երկրում այդ մարդու վիճակը տեսնելով որ հիշողության 80%-ը գնացել է որ նա հիմա քո դեմքին ու չգիտի քո անուն ասել նա հիմա կնոջը ասում է ես ձեզ ներկայացնում եմ իմ քրոջը նա հիմա կնոջը ասում է սա իմ քուրս է 60 միլիոն մարդ քաղաքական այդքան կույր կարող է լինի որ նրանց այն տա հասկանում եք կուրությունը դա մի հատ դժբախտություն է որ նաև հոգևորներս կարող ենք բռնվել դրանից խանդից նախանձից փամբասանքներից մեղքը կուրացնում է քո հոգևոր աչքերը դու մնում ես տիտղոսով հոգևոր բայց քո տեսածը արդեն ամբողջովին հեռու է իրականությունից եւ ճշմարտությունից գիտեք այսօր մարդիկ զարմանում են, ուրախանում են, հրճվում են իրենց հարստության վրա մտածում են հարստություն իրենց ամբողջ կարողությունը տալիս մարդիկ ընտրվում են նախագահներ, քաղաքապետներ, նահանգապետներ եւ մտածում են որ արդեն իրենք գոնե 4-5 տարի կթակավոր են նրանց հրամանա նրանց որոշումն ընտրությունը բայց սրտի ցավով այդպես չի Այդ ամբողջը խղճուկ, ճղճիմ ու ողորմելի ու ժամանակավոր մարդը մարդուն իշխանություն տվողը։ Ես ուզում եմ մեկի հետ ծանոթացնեմ, որ վստահ եմ բոլորը ծանոթ եք արդեն իր մասին։ Եվ այդ մարդը, գիտեք ինչ, ամեն ինչ ուներ։ Այսօրվա հարուստները, որ այդ ասում են, ամեն ինչ ուներ, ասում է գին, երեխաներ, տուն չէ, տներ։ Նրա ծառաներին թիվ ու քանակ չկար, նրա հարստությանը թիվ ու քանակ չկար։ Այո, մոտարպես գուշակեցիք, խոսքս Հոբի մասին էր։ Եվ սատանանը, որ ոչ միայն ստության աստվածը, ստության աշխարհի իշխանն է, նաև նախանձի իշխանն է։ Եվ նախանձեց ու Տիրոջը ասեց, եթե նրան կպնես հարստությանը վիճակին, նա կդառնա ու քեզ կհավի, քեզ կանիծի։ Եթե Աստվածաշունչը քեզ հետ բերել ես, ուզում եմ մեկ բանը, եւ Աստված որպեսի ժամանակին այն ժամանակ սատանային այսօր ինձ ու քեզ եւ համայն մարդկությանը մի հստակ բան սովորեցներ։ Գիտեք, երբ որ Աստված իր որդուն ուղարկեց, ոչ թե ինձ ու քեզ ստիպեց, որ որդուն հավատանք, սիրենք ու պաշտենք ու ծառայենք, այլ ամեն մարդ արարածի ինչ տվեց, ազատ կամ տվեց։ Այստեղ որևէ մեկը կա, որ կարող է ասի դադարեցրու քո քարոզությունը, որովհետև ես ստիպված եմ այսօր եկել, որովհետև ես ստիպված եմ Քրիստոսին պաշտում։ Քրիստոսի պաշտամունքը դարավ մեզ համար մեծագույն է կյանքի նպատակը։ Եվ Քրիստոսին ճաշակողը, ինչպես Աստծո խոսքը այդքան գեղեցիկ նկարագրում է 1 եւ 2 համարների մեջ, եթե Հոբի գիրքը քեզ հետ բերել ես, միասին ուզում եմ ընթերցենք բան, Հոբ առաջի գլուխ 21-րդ խոսքը։ Ու ասում է, երբ որ ամեն ինչ առնվերել Հոբից, իր երեխեքը գնացել էին, իր տունը քանդվել էր, իր ծառաները թողել էին, իր ամբողջ հոտերն ու հարստությունը հողի էր հավասարացել, մնացել էր ինքը պատած իր ամբողջ մարմինը վերքերով ու ցավերով եւ կինը անընդհատ իրեն հիշեցնում էր, քո ոչնչությունը ինչի դա պետք է ապրելդ։ Եվ ասում այդ ամբողջ իրավիճակում 21-րդ ասում է եւ Հոբը ասեց, մերկ դուրս եկա իմ մոր արգանդիցը եւ մերկ պիտի դառնամ այնտեղ Տերը տվավ եւ Տերը նարավ Տիրոջ անունը օրհնյալ լինի այս սա է զորությունը սա է որ ամեն մարդ իր ազատ կամքի ընտրության մեջ կարող այդ զորությունը առնել ու իրանը դարձնել Էդի դու պետք չունես այս քաղաքին քաղաքապետը լինես, դու պետք չունես դրամագլուխ ունենաս, այդպես բան կա, չէ, էքանտներ կա, որ քեզի բավականին առավելություններ են տալիս, բայց պետք է $100,000 սկսես, օրինակ եմ բերում։ Նման զորություն, ներքին զորություն ունելու համար ոչ մի պայման չկա։ Տեղեր կա, որ դու կարող ես աշխատանքին ուվես, որ հատուկ կրթություն, դիպլոմաներ ունենաս։ Նման զորության համար դիպլոմաներ պետք չի։ Նման զորության համար մեկ ասում են, գիտեք, սա ինչ Գերդաստանից է, նրա պապերը կամ հայրերը կամ ծնողներ կամ քեռիներ ովքեր են եղել։
Նման զորություն ունենալու համար բարեկամություն, ծանոթություն, շրջապատ պետք չի։ Մեկ բան է պետք, ազատ կամք, որ Աստված տվեց ամեն մարդ արարածի։ Տվեց, որպեսզի ես ու դու ապրենք, ես ու դու լինենք, ընտրենք ու որոշենք։ Եվ Հոբը որոշեց, ուներ ամեն ինչ ու եկավ պահ, որ չուներ ոչինչ, բայց մեկ բան ուներ ու պահեց իր մեջ մինչև այն օրը, որ Տերը իրեն այցելություն արեց։ Տերը կողքին էր ու նա չէր կասկածում։ Թող օրհնյալ լինի այդ Տիրոջ անունը, որ տվեց եւ նրա լիիրավ իրավունք ունի, որ վերցնի։ Այսօր մի փոքրիկ մի բան մեր կյանքում տեղաշարժվում է, ինչ որ մի բան, որ ես առավոտ արթնացել եմ ու որոշել եմ սյանի ու էսի չեղավ ու այդ ամբողջ օրը ես իմ տրամադրությունը գցում եմ, ամբողջ օր իմ տեղը չեմ գտնում ու ինչքան խղճուկ ենք մենք ու միաժամանակ ուզում ենք հայտարարել աշխարհին ասելու ես Քրիստոսին հավատացող մարդ եմ։ Ու այս մարդը կորցրեց իր ամբողջ ունեցվածքը, իր ինչ որ ուներ։ Եվ այդքանով հանդերձ նա համարձակորեն, նա վստահորեն ասեց, թող փառավոր լինի, թող օրհնյալ լինի, նա տվեց ինքն էր վերցրեց, նրա մեջ է ամեն իմ որոշումը եւ ընտրությունը։ Գիտեք դա է զորություն, թե չես ճղճիմ 5 տարի, 4 տարի ստեղ նահանգապետ, ստեղ մի բան, ստեղից մի 10 միլիոն կողացայեցի տարա, ինչ ես անելու, այն օրը որ աշկերտ փակեցիր տանելու ես հետդ երկինք։ Չէ։ Այս մի բան, որ մեզ հետ երկին կտանենք, դա Աստված է, նրա որդի Հիսուս Քրիստոսն է։ Եվ Հոբի նույն գլուխ, առաջի գլուխ 22-րդ համարում ասպես ասում, այս ամենի մեջ Հոբը չմեղանչեց և ասոն անզգամություն չտվավ։ Սա կարծում եմ ամենագեղեցիկ որակավորումն է, որ մի մարդ արարած ապրելով իր ապրած կյանքի մեջ կարող է Աստծուց նման մի որակավորում ստանա, որ Աստված նայի երկնքից նայի սրան ու նրան ասի, որ անզգամություն Տերը չտեսավ։ Տեսա մեր կյանքում սայթակումներ, պակասություններ, տկարություններ, բայց Աստված մի արասցե մեր կյանքում չեղավ այնպիսի մի իրավիճակ, որ մենք դառնանք ու թշնամանանք Տիրոջը, մեր ստեղծողին, մեր փրկչին ու մեր արարչին։ Իրական դեպքի պետք է ապրեմ։ 1930-ական թվականներն էր, գիտեք depression-ը Ամերիկայում էր, գործազրկությունը 70-80% էր կազմում, մեծ մասամբ աշխատանք չունեին և կառավարությունը փորձում էր մի կերպ օգտակար լիներ։ Թեքսասի նահանգում մի մարդ էր ապրում, որ տարածք ուներ առած և այդ տարածքի վրա ոչխարաբուծություն էր անում, ոչխար էր մեծացնում, աճեցնում ու բուրդը, միսը, բանը վաճառում էր, բայց նման տնտեսական իրավիճակում նրա անունը Յեյթս էր, բայց այդ իր ամբողջ բիզնեսից ստացած կարողությունը նույնիսկ մի կերպ հասցնում էր այդ տարածքի գնման payment-ները, ամսեվճարները վճարել, դա էլ մի կերպ ուշացումով։ Այդ իր վաստակածը չէր բավարարում նույնիսկ երեխաների համար այն ամենատարրական հագուստը, օրվա ապրուստը, հաց ու պանիրը, այդպես ասած, պարզագույնը, և ստիպած շատ ու շատ ընտանիքների նման Յեյթսը նաև դիմել էր կառավարությանը լրացուցիչ օգնությունը ստանալու համար, welfare, օգնությունը ստանալու համար, որպեսզի իր գոյատևությունը կարող հարատևի։ Ասում են ամեն օր day by day նա մտածում էր, ինչքան կկարողանամ ձգեմ այս իրավիճակը, ինչքան կկարողանամ այս payment-ները, իմ ամսավճարները տամ, որպեսզի այս տարածքը, որտեղ ես էլ վերցեցին, էլ ես ոչինչ չեմ ունենալու։ Եվ ամեն օր այդ մտքի մեջ քնում ու արթնանում էր ու մտածում էր, ինչ կարող եմ անել։ Եվ մի օր մի կազմակերպություն, նավթային կազմակերպություն
դուրը թակեց ու ներս մտան, ասեցին մենք սենց կազմակերպություն ենք ու մոտավորապես ենթադրություն ունենք, որ այս կողմում, այս տարածքում նավթային հանքեր կարող է լինի։ Կհամաձայնվես, որ քո տարածքի վրա փորենք հորեր եւ վստահ եմ, որ պայմանագիր կնքեցին, որ եթե ոչ մի նավթ չգտեն, ոչ մի գումար չեն ստանալու իրանից, բայց եթե նավթ գտան, բնականաբար դա եկամուտի 5%-նա, 10%-նա իրենցն է։ Ստորագրեց, ասես կորցնելու ինչ ունեմ ես։ Կքանդեն, չգտան, կլենք գնան։ Գտան։ Եվ իս զարմանքս նավթային այդ կազմակերպության ընդամենը 1115 ֆիտ, հիմի կբացատրեմ ինչ եմ ասում ընդամենը, 1115 ֆիտ փորելով հասան մի հսկայական նավթային տարածքի։ Բնականաբար դրանով չավարտվեցին, սկսեցին փորել նորեր։ Եվ այդ մարդը, որ ծայրահեղ աղքատության մեջ ամեն օր մտածում էր, տեսնես հաջորդ օրը կկարողանամ գոյատևեմ, վաստակեմ ու պահպանեմ տունս ու այս տարածքը, շաբաթների ընթացքում դարձավ multi-millionaire։ Նրա հարստության արդեն չափ ու սահման չկար։ 1115 ֆիտ, սովորաբար նավթին հասնելու համար 6-ից 7000 եւ որոշ տեղան կա 8000 ֆիտ պետք է փոս փորեն։ Այդ հորերը փորեն մինչև հասնեն այդ տարածքը։ Այսինքն սրա ունեցած հարստությունը, այդ նավթային կարողությունը այնքան առատ էր ու այնքան հարմարավետ էր, որ չափ ու սահման չկար։ Մինչև այսօրվա այդ տարածք կոչվում է իր անունով։ Եվ այս ամբողջ օրինակը բերեցի միանշանակ մի պարզ ու հստակ զուգահեռական անցկացնելու իմ ու քո կյանքի հետ, որ մենք մեզ կանչում ենք քրիստոնյա, Քրիստոսին հավատացողներ։ Գիտեք, սիրելիներս, մեզանից ամեն մեկս Քրիստոսի մեջ ոչ թե նավթային տարածքներ ունենք, այլ Քրիստոս Աստված ունենք, որ այդ բոլոր նավթային տարածքների իր ձեռքի գործն է։ Այսօր աշխարհում ոչ բոլոր երկրներ ունեն նման հարստություն ու կարողություն։ Բայց գիտեք, ամեն մարդ Աֆրիկայում, Ամերիկայում, թե Հայաստանում, թե աշխարհի որևէ մի ծայրամասում ունի ընտրություն ընտրելու աշխարհի ամենամեծ հարստություն իր կյանքում։ Մեզանից ամեն մեկս գոնե մեկ առիթով, մեկ նման մի իրավիճակում կարող ենք հիշեցնել մենք մեզի, թե ինչպես Աստված եկավ ու մեր կյանքի անհնարինը հնարավոր դարձրեց։ Թե ինչպես եկավ ու փակը դուռը ու դուռերը, որ ամեն ինչ մեզ համար փակվել էր ու պակասել էինք ու տկարացել էինք ու վախեցած էինք ու սարսափած էինք, եկավ ու իր խոստումի ու իր շնորհքի ու իր ողորմության մեջ դուռը բացեց։ Ու հետո գալիս է մի պահ ու զարմանալի ձևով այդ մեր փորձառությունը չքանում է, մեր ամբողջ հավատք ու աստվածապաշտությունը, Աստծո խոսքի գիտությունը վերանում է ու հանկարծ նեղություն է գալիս ու արջև մեր կանգնում ու մենք դառնում ենք աշխարհի ամենատկար ու ամենաանհույս մարդը։ Մի պահ նույնիսկ մոռանում ենք, որ Տեր ունենք, որ ստեղծածն է այս երկնքի ու երկրի, Տերերի Տերն է, Աստվածն է, փառավորների փառավորն է։ Եվ մենք ինչ ենք անում, եւ մտածում ենք, ինչ անեմ, բայց իրավիճակից ոնց դուրս գամ։ Մտքի հարցակում ես ունենում, սրտի հարցակում ես ունենում։ Երեք քնելուց առաջ Ռուբինեն ասացի, մտքի հարցակում կար ինձ վրա, վախ էր եկել ինձ վրա։ Չգիտեի, հարցում էր ինչի՞ց է Սարով, չգիտեմ։ Եվ ինչ արեցի։ Աղոթեցի իմ Տիրոջս։ Ուրիշ բան կարող է անել, այո, կարող է ծնկներս ծեծելու, սրան նրան զանգ տալու, սրան նրանով հետաքրքրվելու, աղոթեցի, այն ամենահարուստ, ամենազորավոր բանը, որ Աստված այսօր իրեն հավատացողներին տվել է, աղոթքի զորությունը, աղոթք, որ ինձ ու քեզ տկարից, մոլորվածից, սարսափահարից, ինչ անում, հաղորդացության մեջ է դնում,
թակավորացի հետ։ Ու երբ որ դու ներս ես մտնում մի, այդպես ասած, պատկառելի, այդպես քաղաքական հարուստ մեկի տուն է, այդպես դու թեկուզ քոնը չի, բայց ես լավ ես զգում, չէ՞։ Ինչքան առավել եւս, որ ներս ես մտնում թակավորացի տանը մեջ, մտնում ես այդ սրբության սրբոց խորանը աղոթքով ու նրան դեմ առ դեմ հանդիպում։ Ու նրան ասում, որ մտքի հարձակում ունես, հոգու հարձակում ունես, տխրություն ունես, կասկած ունես, վախ ունես, սարսափ ունես, ու եկել ես, որ այդ բոլոր իր ոտքերի տակ բերես, հավատալով նրա զորության ու նրա խոստումներին, նրա հազարավոր խոստումներին, որ ինձ ու քեզ իր խոսքով, իր սուրբ գրքով ինձ ու քեզ ժառանգություն թողեց։ Եվ եթե իմ խոսքերի, իմ ասածների վրա կասկած ունեք, եկեք Աստծո խոսքի համեմատ մեկ համար ընթերցենք եւ համոզվենք։ Եփեսացիս թուղթ 3-րդ գլուխ 16-րդ համար։ Ephesians chapter 3 verse 16. Եվ 3:16-ում Եփեսացիս գրքի Ephesians 3:16 հետևյալ, որ իր փառքի հարստության պես տածես, իր փառքի հարստությանը պես տածես, որ զորությամբ հաստատվեք իր հոգու ձեռովը ներսի մարդումը։ Գիտենք ինչի մասին է խոսքը, չէ՞։ Հիշում եք Հիսուսը Նիկոդեմոսին ասեց. «Պիտի վերստին ծնվես, պետք է քո այդ ներսի մարդը ծնունդ առնի, նա որ իմ ձեռքի գործնա, նա որ կարող է ինձ հետ հաղորդակցվի, նա որ քեզի կարող է առաջնորդի, նա որ Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն ունի, այդ ներսի մարդու զորությունը վերա բոլոր աշխարհի զորություններից ու կարողություններից եւ հարստություններից ու հնարավորություններից։ Այսօր մեր աչքերի առջև մենք տեսնում ենք դերասաններ, հարստներ, մալտիբիլիոներ, երբ որ հիվանդությունը Աստված մի արածե չոքում է դռանը առաջը, եւ գիտենք հիվանդության տեսականիներ կա, որ այդ ամբողջ աշխարհի գիտությունը, զորությունը հավաքես, անզոր է, եւ այդ մարդը ուզի թե չուզի, անկախ իր որոշումից ու ընտրությունից, նա միակ ընտրությունը ունի, ինչ անելու, հրաժեշտ այս կյանքի։ Նա համոզվում է վստահաբար, որ իր ամբողջ կառուցվածքը, իր ամբողջ ծանոթությունը, իր ամբողջ հնարավորությունները զրո է ու ոչինչ նման իրավիճակում։ Այսօր մենք դեմ չենք սիրելիզի սխալ չհասկանանք, ոչ բժշկությանը, ոչ դեղորայքին, այդպես չէ, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք մի Տիրոջն ենք պաշտում, որ ինչպես մի քիչ առաջ մենք մեզ էինք հիշեցնում, եթե ինձ ունես, Հիսուս ասեց, եթե մեռնես էլ պիտի ապրես։ Մարդը ինչ է ուզում, ապրել է ուզում, բայց մեզ համար այդ ապրելու հասկացողությունը բացվել է, ոչ թե ներկայի, այլ նաև հավիտենականության համար։ Եվ մի անգամ եւս ընթերցելուց հիացմունք եկեք ապրենք, որ իր փառքի հարստության պես տածես, իր փառքի հարստության պես տածես, որ զորությամբ հաստատվեք իր հոգու ձեռովը ներսի մարդումը։ Երբ որ այդ ներսի վերստին ծնված մարդը մեր մեջ, նրա այդ փառավորների փառավորի հետ ունենում է այդ կապը, այդ հաղորդակցությունը, դա արդեն աշխարհի ամեն հարստությունից, ամեն կարողությունից, ամեն վիճակից վեր է ու ավել է։ Մենք ժամանակ առ ժամանակ այսպիսի եղբայրներ կային, Charles and John Wesley, նրանք անգլիացի են, ծնվեցին 1700-ական թվականների սկզբում, մահացան 1700 թվականների վերջում, 18-րդ դարաշրջանի մեծագույն քարոզիչներն էին, որ Աստված երկու եղբայրներն էլ օգտագործեց լավագույնս ամբողջ Եվրոպան արթնացնելու եւ Աստծո հավատքի բերելու։ Մի քանի հատվածները, մի քանի բան եմ ուզում կարդալ Ջան Վեսլի մասին։ Ջանն էլ, Չարլն էլ, սա էլ, մյուսն էլ, այն մյուսն էլ, սիրելիներս, մենք մահկանացուներ ենք, բայց Քրիստոսի ձեռքի մեջ մենք կարող ենք դառնալ Աստծո կատարելությունը։ Եվ Ջան Վեսլի մասին հետևյալն են ասում. Ջան Վեսլի
իր կյանքի ծառայության ընթացքում 250,000 մղոն ճամփորդություն արել։ Այսօր մեքենայի ինքնաթիռների գնացների պայմաններում 250,000-ը ոչինչ է։ Շատ մեծ թիվ չէ, բայց հիշեք, Ջան Վեսթին ծնվել է 1700-ականների սկզբում, իսկ train-ը գնացքը առաջի գնացքը դարձյալ Անգլիայում է ստեղծել 1800-ականը, 1807-8 թվերին, այդ թվերին։ Այսինքն այս մարդու ճամփորդությունը եղել է ինչ, նավերով, ձիով ու սայլակներով։ Նա իր կյանքում ասում է, քարոզել է 40,000 քարոզ։ Ուզում եք մոտարպես պատկերացում ունենաք։ Ես 22 տարի գումարած մի 10 տարի եւս 10 քանի տարի եւս Հայաստանում, եթե ամբողջ իմ քարոզները, ես չէ, սխալվեք, ես չեմ ինձ համատում Չարլզ Վեսետ, ես ընդամենը համատություն եմ վերում։ Իմ ամբողջ քարոզածները 1500 թվի նույնի կազմի։ Այս մարդը իր կյանքի ծառայության 40,000, նա միայն կիրակից կիրակի չէր քարոզում, նա ամեն օր էր քարոզում եւ ոչ թե ամեն օր, այլ օրը 2-3 եկեղեցիներ էր այցելում։ Նա շրջում էր ամեն ուր Աստծո խոսքը քարոզելով։ Որտեղից էր առնում այդքան զորություն ու կարողություն, եթե ոչ Աստծոց։ Նրա մասին ինքը իր կեսագրության մեջ նա հետևել, ասում է, եթե ես օրը 2-3 ժամ չաղոթեի, երբեք չէի հասցնի Աստծո գործը կատարել այդպես։ Նա իր կյանքում կարողացավ 400 հոգևոր գրքերի հեղինական։ Գիտեք մի գիրքը 1-2 տարի է տևում գրել, այս մարդը իր կյանքի ապրած ծառայության մեջ 400 գրքի հեղինակ է եղել։ 10 լեզվի էր տիրապետում։ Եվ ասում է 83 տարեկան հասակում բողոքում էր, որ 15 ժամ օրական աշխատելուց, քարոզելուց, կարդալուց, գրելուց հետո աշկերը մի քիչ ցավում է։ Բողոքում էր դրա համար։ Միսոարյուն էր, չէ՞, մարդ էր։ Ինչքան ես գիտեմ, նախնիները ոչ էլ քահանաներ ու ես ինչեր են եղել։ Բայց մի պարզ ու հստակ ընտրություն արեց։ Եվ որ ես կարդում ես մարդու մասին, ուզում եք գետնի տակը մտնեի ես, որ ինքս ինձ վրա մեկ-մեկ զարմանում եմ, այսքան տարի է ամեն կիրակի պիտի չբացեմ ու քարոզեմ։ Ու այս մարդը իր կյանքի ապրած օրերի մեջ 40,000 քարոզ է քարոզել, 400 գիրք է գրել, 10 լեզվի է տիրապետել, 250,000 սայլակի ու ձիերի վրա նա շրջել է։ Սուպերմեն էր ոչ, Աստծուն հավատացող մարդ էր։ Եվ ամբողջ զորություն ու կարողությունը մի քիչ առաջ կարդում ենք, այդ ներքին մարդը առնում էր ինչից։ Ամեն օր իր Տիրոջ հետ հաղորդակցվելուց, ուրիշ ոչ մի գաղտնիք չկա։ Ոչ մի ծանոթություն շրջապատ չկար, նրա սայլակը այդպես փափուկ հարմարավետ չէր։ Նման դժվարին պայմաններում շրջել ու տարածել ու Աստծո խոսքը քարոզել, դա միայն ու միայն կարող է Սուրբ Հոգու զորությունով լինի, եւ այն զորությունով, երբ որ ամեն օր նա ժամերով խնդրում էր այդ զորության համար։ Այսօր սրտի ցավով մենք խնդրում ենք, երբ որ ինչա գլուխ սապալում, փորսա ցավում, տանը մեջ շփոթություն կա, տնտեսական դժվարություն կա, քաղաքական դժվարություն կա, սականակա, բայց նրա համար ոչ մի պայման չկա, նրա պայմանը ամեն օր սկսելով Քրիստոսով, որպեսզի Տերը լցնի ու զորացնի նրան, որպեսզի Աստծո գործը լի իրավ կատարի իր կյանքի ապրած օրերի մեջ։ Գիտեք, մենակ ինքը չէր, որ նման մարդիկ եղել են։ Մենք ժամանակ առ ժամանակ Աբրահամ Լինքոլնի մասին ենք խոսում։ Աբրահամ Լինքոլնը մինչև նախագահ դառնալը բազում նեղություններ ու դժվարություններ է ունեցել։ Մի առիթով ես պատմել եմ շատ տարիներ առաջ, որը միայն կոնգրեսմեն ընտրվելու համար 7 անգամ պարտվել է։ Նա ֆիզիկական դժվարություն է ունեցել, եւ երբ որ նախագահ դարձավ եւ Աստված իր սրտում դրել, որ վերջ տա այս երկրում ստրկատիրությանը, սևամորթներին ազատ արձակելու, այսօր սրտի ցավում եմ ասում, այսօր սևամորթների 95%-ը ավելի շատ է հիշում ու մեծարում Մարտին Լութեր Քինգին։ Ես ոչ մի բան չունեմ այդ եղբորս Մարտին Լութեր Քինգի դեմ խոսելու, բայց ոչ մեկը, ոչ մի սևամորթից մինչև այսօրվա օրը, ոչ քաղաքական դեր, ոչ դերասան, ոչ սպորտսմեն, այս մարդու մասին ոչ մի բառ չեմ լսել։
Այս մարդը, որ պատճառ դարձավ, որ սևամորթները ազատ արձակվեն, իր ամբողջ կյանքը վտանգի ենթարկելով, իր նախագահությունը ենթարկելով վտանգի, սկսվեց քաղաքացիական պատերազմ հանուն այն ճշմարտությանը, որ մարդը Աստծո ձեռքի գործ է եւ մարդը պետք է ազատ լինի։ Բայց նա չէր անում, որպեսի մեծարվեր, նա անում էր, որովհետև Աստծուն էր հավատում։ Եվ ասում է շատ ու շատ հաճախ Աբրահամ Լինքոլնին իր կյանքից ասում է շատ հաճախ մինչև մտնել ու քաբինետի հետ ժողով ու որոշումներ անել, ես իմ ժողովս ու իմ ընտրությունս ու իմ կարիքներս ու իմ վիճակներս ծնգի վրա ես Տիրոջն էի բերում։ And no wonder why Abraham Lincoln wanted to go any other places before going to God's in prayer. Եվ զարմանալի չէր Աբրահամ Լինքոլնի համար, որ որևէ ժողովի գնալու, որևէ միտեղ խոսալու, որևէ մի առիթով նա դրանից առաջ նա ծնգի էր գալիս իր ներքին սենյակում ու Տիրոջն էր կանչում։ Որ Տերը նրան իմաստություն տա, առաջնորդի, որ խոսքը աստվածային մխիթարող, շինող, միաբանող խոսք լինի, ոչ թե անջատող ու զատող ու քայքայող։ Սիրելիներս, ես ուզում եմ իմ խոսքս բերել ավարտի, միասին երկու համար ընթերցելով, որ աղոթքը ու Տերը մեզ հիշեցրեց և զգուշացրեց։ Երբեք մի սպասիր, երբ ինչպես այսպեսի ասված կար մամա շատ էր հիշում, որ դանակը հասնի ոսկորին։ Երբ որ զգում ես, որ նեղություն կա քո կյանքում, առաջինը, որ պիտի կանչես, ոչ թե քո ընկերոջ կամ ընկերոջդ կամ հովիվիդ, զանգ տաս, հրաշալի է մենք մեկս մյուսի համար ունենք, բայց մեզ համար ամեն ինչից վեր ու ամեն ինչից ավել ով է, Տերերի Տերը, Քրիստոս Աստվածն է։ Հետո մյուս բոլորը իրենց տեղը, իրենց բաժինը, իրենց օրհնությունները ունեն։ Բայց երբեք չմոռանանք այդ հարստությունը, որի վրա մենք քայլում ենք, մենք ապրում ենք, մենք հույս ունենք, մենք թագավորում ենք Հիսուս Քրիստոսով։ Մատթեոս ավետարան 7-րդ գլխի 7-րդ համարից եմ ուզում ընթերցել։ Matthew chapter 7 verse 7։ Երկու համար կընթերցենք։ Խնդրեցեք և կտրվի ձեզ, որոնեցեք և կգտնեք, դուռը թակեցեք և կբացվի ձեզ, որովհետև ամեն խնդրող, ստեղ տարբերություն դնում է, ոչ, կին արմատ, տղամարդ, հովիվ, շարքային քրիստոնյա, սպիտակամորթ, սևամորթ, Ամերիկայում, Աֆրիկայում, Հնդկաստանում, թե Հայաստանում։ Ասում է, որովհետև ամեն խնդրող Տիրոջ կենդանի Աստծուն խնդրող ինչ անում, առնում է, և որոնողը գտնում է, և դուռը թակողին կբացվի։ Եվ մենք վկա ենք այս աշխարհի վրա մեր շրջապատում ասելու այն առիթը ու այն վիճակը, որ Տերը իմ ու քո կյանքում եկավ և դուռ բացեց։ Մենք ոչ մի երաշխիք չունենք մեր վաղվա օրվա համար, թե ինչ դուռեր բաց կմնա և ինչ դուռեր կփակվի, ոչ մեր առողջության հետ կապված, ոչ մեր տնտեսական իրավիճակների, չխաբվես, չնմանվես այս աշխարհին, չմտածես ունես ու կթակավորես, չանես այդ բանը, չանես դա թշնամուց է, սատանայից է, չխաբվես, չհպարտանաս, հույսդ քո վրա ու քո կարողությանդ ու քո առողջությանդ ու քո իմաստությանդ վրա չտնես։ Մեր հույսը Քրիստոսն է։ Ու միայն Քրիստոսը ինձ կտա օրվա հացը, թե ինձ կտա միլիոներ, իմ հույսը
մեր հույսը Քրիստոսն է, ուրիշ ոչ մեկ բան։ Եվ ինձ մնում է ինձ ու քեզ, մեր տունը, մեր կյանքը, մեր երեխաները բերել այդ փառավոր Քրիստոս Հիսուսի ձեռքերի մեջ եւ բոլորս միա ձայն եկեք կանչենք այո եւ ամեն